Կան մարդիկ չգիտեն, թե ինչ պոտենցիալ ունեն, ի ծնեն եկեք, ովքեր դիտում են հիմա ինձ, իսկ ավելի գլոբալ ստանալու համար ձեր, հա, ի ծնե տաղանդը որն է, պոտենցիալը, առաքելությունը որն է, որ դուք այս աշխարհում պետք է բացեք դա ձեր մեջ, ձեր սիրած աշխատանքով զբաղվեք, ձեր միսիան կատարեք և գնալ, եկեք հարց ուղենք։ Հարց ուղղում եք և ես սկսում եմ կանխատեսել, ձեզ բացատրել մի քիչ մանրամաս և այլն։ Եթե կլինի ինչ-որ կիսատ բան ձեզ համար, կարող եք դիմել ավելի գլոբալ իմանալու ձեր մասին, թե ձեր տոհմի մասին, նախկինում ով եք եղել, ինչ եք եղել և ինչ ծրագրեր ունեք դուք այսօր կատարելու։ Կարող եք ինձ գտնել իմ, ուրեմն, WhatsApp և Telegram կանալի, հա, ուրեմն, համարներով +3 7 4 93 40 45 37 և այսպես գնացինք, կլինի երկրորդ մաս նաև, որպես մի քիչ գլոբալ դուք ձեզ հասկանաք։ Ամեն մեկին չի 50-50, նայած մարդու մոտ սա կարող է համընկնել, նայած մարդու մոտ ոչ։ Եվ այսպես հարցը ուղղում եք, որն է ձեր պոտենցիալը այս աշխարհում, ի ծնե, որը ձեզ տված է միսիան, ինչ առաքինություն, և ես անցնում եմ կանխատեսման, որն է ձեր ծրագիրը, ովքեր ուղղել են հարցը այս աշխարհում, պոտենցիալը, որը դուք ձեր մեջ պետք է բացեք։ Շատ հետաքրքիր քարտ է դուրս եկել, այսինքն ի ծնե ձեզ տրված է Երոֆանտ քարտը, հա, ինչի մասին է այն խոսում։ Մենք այստեղ տեսնում ենք Երոֆանտ քարտը, այսինքն այս արկանի տերը, ով հարցը ուղղել է, դուք պետք է ունենաք ներքին ցանկությունը ձեր, գիտելիքի, ճշմարտություն սովորելու և իմաստություն ձեռք բերելու համար։ Այստեղ ձեզ պետք է դուք զարգացնեք ձեր ինքնավստահությունը, հետևեք ընդունված ձեր ավանդույթներին։ Ինչն է այստեղ ձեր համար կարևոր, գտնեք սկզբունքներ, զարգացման պետք է ենթարկեք, այսինքն քարտ խոսում է ձեր ամբողջ փորձը իր միջոցով անցնելու զարգացման և ճանաչման երկար և դժվարին ճանապարհ։ Հենց այս զարգացման միջոցով է, որ դու անվերապահորեն կամ քեզ անվերապահորեն կարող են վստահել, հա, և քո ձեռք բերված գիտելիքները։ Չպետք է խախտեք ոչ մի կանոն, չպետք է կատարեք որևէ սխալ ուղի, որովհետև սա է ձեր ուղին։ Այսինքն ուսուցիչներ, վանականներ, հա, ձեր հոգու առաջադրանքը, եթե